Հայաստանում կորոնավիրուս հետ կապված իրավիճակն ավելի վատ է, քան եվրասիական տնտեսական միության մյուս երկրներում։ Եվ սա առաջին հերթին պատճառ հանդիսացավ, որ Ռուսաստանը չվերսկսի օթային երթևեկությունը այս հանրապետության հետ։ Նման կարծիքին է ռուսաստանցի փորձագետ Եվգենի Միխայլովը։ Նրա խոսքով պաշտոնական Երևանը պետք է լրջորեն արդյունավետ պայքար մղի COVID-19-ի տարածման դեմ։ Իսկ ահա Հայաստանի իշխանությունները վստահ են, որ համավարակը պարզապես արդարացում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ հայտարարել է այն մասին, որ ԵԱՏՄ անդամ մյուս երկրներում կորոնավիրուսի վերաբերյալ ցուցանիշները կանխամտածված նվազեցրել են։ Փաշինյանի հայտարարությունները Ռուսաստանի կողմից վաղուց ընկալվում են որպես իրականությանը չհամապատասխանող։ Նա խոսում է առաջին հերթին իր ժողովրդի համար, որը դժգոհ է հանրապետությունում տեղի ունեցող իրադարձություններից։ Նշենք, որ երկար տարիներ Ռուսաստան արտագնա աշխատանքի են մեկնում նաև Հայաստանի մարզերում ու գյուղերում բնակվող անգործ ու աղքատ քաղաքացիները։ Սակայն այս տարի նրանք զրկվել են իրենց եկամուտից, մի կտոր հացի փող վաստակելու հնարավորությունից։ Տանը մնացին նաև Արագածոտնի գյուղերից խոպան գնացողները, հատկապես Մաստարայի տղամարդիկ, որոնք ավելի շատ են մեկնում Ռուսաստանում աշխատելու։ Նրանք ֆակտորամետ զրույցում ներկայացնում են իրենց վիճակը։ Մենք Ռուսաստան արտագնաց աշխատանքի։ Բայց այս տարի չկարողացանք։ Կորոնավիրուսի պատճառով։ Գործ չկա։ Պարապորտա։ Միով աշխատեմ, մարդ չկա, աշխատանք չկա։ Նայտես ցավը տանեմ։ Ճահելները այստեղ նստածները լրիվ արդագնա աշխատանքի մեկնողներ են։ Հիմի պարապ նստել են, այս քարնել վերևի հանքից բերել են։ Ոնց որ թոշակառու նստել են պատի տակ։ Հիմի դեմնել աշուն ծմերա։ Խոպան մեզ 30 տարի Մոսկվայում եմ, եթե մնդեղ աշխատեմ, ապրում եմ։ 30 տարի դեղ եմ։ Այս տարի չկրծանք, եթե ենք փակվավ, արդեն երրորդ վարգն եմ վերտնում, որ իրարի դերձոր ապրենք, հարիտենանք իշկյանի։ Լրացիչ գործոնի պատճառը, որ Ռուսաստանը չի բացում իր սահմանները, ուժեղացող ռուսաֆոբիական հրետորաբանությունն է, երկրների միջև հարաբերություններում անհասկանալի քաղաքականությունը։ Այսինքն, մենք տեսնում ենք, որ Փաշինյանի վարչակարգը կտրուկ կուրս է վերցրել դեպի արևմուտք։ Ռուսաստանը, չբացելով սահմանները, Երևանին ակնարկում է, որ Հայաստանի ժողովուրդը չի գոյատևի առանց մեր երկրի։ Մինչ Հայաստանի վարչապետը երազում է բնակչությանը հասնել 5 միլիոն մարդու, ժողովուրդը ընդհակառակը ցանկանում է լքել երկիրը։ Եվ այս հանրապետությունում կա ավելի քան 125,000 նման մարդ, ինչը տպավորիչ ցուցանիշ է 2 միլիոնանոց պետության համար։ Կառավարությունը միանշանակ պետք է մտածի այդ մասին, սակայն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չի մտածում այդ մասին և շարունակում է իր կործանարար քաղաքականությունը, ինչը զայրույթ է առաջացնում հայ հասարակության ու քաղաքական գործիչների մոտ, ովքեր անդադար սուր քննադատության են ենթարկում վարչապետին։ Արմյուս հեռուստաընկերության Անժելա Թոմասյանի հայելու առաջ հեղինակային հաղորդման ժամանակ քաղաքական գործիչ Գևոր Գևորքյանը քննադատելով Փաշինյանին նշել է, որ բաժանարար գծեր դնելով գործող իշխանությունը վտանգում է երկրի անվտանգությունը։ Այն ինչ որ իրենք անում են, այդ պարակտումը, որը իրենք սկսեցին չարությամբ քայլել մերժողական, մերժող այդ կարգախոսներով ու անընդհատ արտնացնել մարդկանց մեջ չարությունը, չարությունը երբեք բարուն չի բերում։ Հերիքա էլի։ Այս մարդիկ որտեղից եկան մեր գլխին։ Գիտեք, ինչ ես արել 2.5 տարվա մեջ։ Բացի բետ բյուջեն թալանելուց, ինչ ես արել։ Բարդը շատացել է։ Աթոմագայանը պատվելու է։ Ուշ կամ գանուխ, այսօրը սկսեն նորը գարուցելու 5 տարի գուզե։ 6-7 միլիարդ դոլար գուզե։ Ինքը Օխայոխայանը թողնե գնա, վաղը մնանք առանց հոսանքի։ 250,000 դոլար օթանավ ներգելու դեղ, փոխանակետանես, 250,000 դոլարով մի հատ գործ մտիր, 100 հոգի տող աշխատանքի ընդունվի։ Ժողովուրդը ամիսները դունը նստե, մարդիկ իրենց վերջին ոսկեղենն են զախում, հակուստ գոշիկ են զախում, որ մի բադար հաց արդեն։ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո Հայաստանում վիճակը էլ ավելի է վատացել, կտրուկ աճել է աղքատների ու գործազրուկների թիվը, ինչը պայմանավորված է պաշտոնական Երևանի վարած ագրեսիվ քաղաքականության հետ, որը չի ցանկանում ապրել խաղության պայմաններում։ Եվ եթե վարչապետը շարունակի իր կործանարար քաղաքականությունը, Հայաստանը կհայտնվի անդունդում։